Արցախի պաշտպանության բանակը ոչնչացրել է առնվազն 7-ից 8 ադրբեջանցի ահաբեկչի Արցախի հանրապետության տարածքում իրականացված հարձակումից հետո։ Նշենք, որ մարտի 5-ին առավոտյան ժամը 10-ի սահմաններում ադրբեջանցի ահաբեկիչները հարձակվել էին Արցախի հանրապետության տարածքով երթևեկող ոստիկանության ազնագրային և վիզաների վարչության հերթապահ ավտոմեքենայի վրա, ինչի հետևանքով Արցախի ոստիկանության 3 ծառայող փոխգնդապետ Արմեն Մայորի Բաբայանը, Մայոր Դավիթ Վալերիի Դանիելյանը և լեյտենանտ Արարատ Մանի Գասպարյանը զոհվել են, իսկ լեյտենանտ Դավիթ Աշոտ Հովսեփյանը վիրավորվել։ Դեպքը տեղի է ունեցել Խայփալու կոչվող տեղանքում, ինչից հետո Շուշիի հարակից հատվածում մի քանի ժամ տարբեր ինտենսիվությամբ մարտեր են ընթացել։ Ըստ տեղեկությունների, տարբեր տեսակի հրաձգային զինատեսակներից բացի նռնականետեր և ականանետեր են կիրառվել։ Հայկական կողմի պատասխան գործողությունների արդյունքում թշնամի զոհերը տվելու հետ քաշվել տարածքային կորուստներ չունեն։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, թե 2 կորուստ են ունեցել, հրապարակել նրանց անունները՝ Աշգին Ջամիլ Օղլու Հուսեյնը և Ալիբելի Շահրիար Ռամիզ Օղլու։ Միջդեռ ոչնչացված ադրբեջանցի ահաբեկիչների թիվն ավելի շատ է։ Արցախի տեղեկատվական շտաբի հրապարակած տեսանյութից ևս երևում է, որ ոչնչացված դիվերսանտների իրական ու հրապարակված թվերը մեղմ ասած չեն համապատասխանում։ Ըստ Տելեգրամյան տարբեր ալիքների ու սոցկայքերի օգտատերերի, Արցախի տարածքում իրականացված ահաբեկչական գործողություններին համարժեք հակազդեցության քայլեր ձեռնարկելով Արցախի պաշտպանության բանակը ոչնչացրել է առնվազն 7-8 ադրբեջանցու։ Ադրբեջանական մեդիան ոչնչացված, բայց գաղտնի պահվող դիվերսանտների անունները սկսել է աստիճանաբար հրապարակել, արդեն վաղուց հայտնի սցենարներ հորինելով նրանց համար։ Քալիբրն օրինակ գրում է, թե ադրբեջանական զուզին ծառայող Նամիս Հուսեյնովը իբր ականի վրա պայթել ու մահացել է։ Հավանականությունը, որ Հուսեյնովը մարտի 5-ին ոչնչացված դիվերսանտներից մեկն է, բավականին մեծ է։ Սպասենք, որ առաջիկայում կհրապարակվեն նաև մյուս ահաբեկիչների անունները։